Ողջույն սիրելի հետևորդներ, շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին եւ հետեւում եք ինձ։ Այսօր կրկին խոհանոցում եմ, բայց այսօր ոչինչ չենք պատրաստելու։ Այսօր ցանկանում եմ ցույց տալ, թե ինչպես կարելի է հեշտ եւ արագ մաքրել արտուկը։ Իմ շատ հետևորդներ ցանկացել էին, որպեսզի ցույց տամ ես ինչպես եմ մաքրում, ինչ միջոցներով եմ մաքրում, ինչպես ենք մաքրում։ Քանի որ ինչպես գիտեք արտուկները, եթե թորաշ ջուր չեք օգտագործում, երկար ժամանակ անց այն սպիտակ փառ է բռնում եւ աղակալում է, քանի որ ջրերը շատ վատն են, հատկապես մեր մոտի Արարատյան դաշտավայրի ջրերը, հարկավոր է ժամանակ առ ժամանակ այն մաքրել։ Հարկավոր է մաքրել թե մեջը արտուկի, թե տակի շերտը, քանի որ տակի շերտն էլ, ինչպես գիտեք, եթե ճիշտ չեք հարթուկում, վառվում է, վառված հետքեր են մնում, հարկավոր է նաև մաքրել այդ։ Իմ արտուկի տակ չկա նման հետք, ես ցույց կտամ ինչպես մաքրել մեջը եւ ինչպես մաքրել արտաքին շերտը, ինչ եմ օգտագործում ես արտուկը մաքրելու համար։ Ես ինքս օգտագործում եմ նմանատիպ հատուկ արտուկները, թեյնիկները եւ սուրճի ապարատները մաքրելու համար է նախատեսված Faberlic ընկերության, սա գովաշ չէ, ուղղակի իմ հետևորդները, երբ նկարահանում եմ, ցանկանում եմ, որ ցույց չտամ, որպեսզի գովաշ չլինի, գրում են, թե ինչու ցույց չեք տալիս, ցույց չեմ տալիս, որ գովաշ չլինի, այսօր ցույց կտամ հատուկ ձեզ համար, որպեսզի իմանաք։ Հետաքրքիր շատ լավ նյութ է, ես նվեր եմ ստացել, երկար ժամանակ է օգտագործում եմ եւ շատ գոհ եմ։ Սիրելի Faberlic ընկերության աշխատողներ, սպասում եմ իմ նվերներին։ Շատ լավ միջոց է։ Այսպիսի հետաքրքիր սրվակներով նյութ է, որը ես լցնում եմ թեյնիկների եւ արտուկի մեջ, մաքրում է ներսի շերտը, շատ հետաքրքիր է, եթե չունեք ձեռքի տակ, այսպիսի նյութ հոգ չէ, ներսը մաքրելու համար ձեզ հարկավոր կլինի քացախ, սովորական տնական քացախով մաքրում ենք արտուկի մեջը, շատ լավ է մաքրում, հավաստիացնում եմ, մեկ սուրճի բաժակ գոլ ջրին ավելացնում ենք մեկ սուրճի բաժակ քացախ, այդ խառնուրդը լցնում ենք արտուկի մեջ եւ մաքրում ենք, իսկ վրայի շերտը մաքրելու համար տակի շերտը ես խանութից գնում եմ այսպիսի հատուկ մոմ, շատ էժան են, մաչելի, կարծեմ 250 դրամ է, ինքը շատ քիչ է օգտագործվում, այնպես որ մեկը գնելու դեպքում դա երկար ժամանակ կծառայի ձեզ։ Եթե չեք ցանկանում գնել խանութներից կամ ձեր խանութներում չեն վաճառվում նմանատիպ մոմեր, տան պայմաններում ինչպես մաքրել արտուկի տակը։ Տան պայմաններում հարկավոր է մի փոքր սովորական կերակրի սոդային ավելացնել մի քանի կաթ ջուր, ստանալ խյուս, փափուկ զանգված եւ այն ատամի խոզանակի օգնությամբ քսել արտուկի տակը, ամբողջովին մաքրում է, հավաստիացնում եմ, սոդան ինքը քայքայող հատկություն ունի, շատ լավ է մաքրում։ Եթե սոդա չկա, կարող եք օգտագործել նաեւ քացախ, նաեւ շատ լավ մաքրում է սովորական ատամի մածուկը եւ կիտրոնը։ Դրանք միջոցներ են, որը կամ բոլորի տանը, կամ ձեռքի տակ կարող եք մաքրել այդ հեշտ տարբերակով։ Դե ինչ, անցնենք առաջ, ցույց տամ ինչպես ենք մաքրելու, քանի որ արտուկի մեջ մի փոքր ջուր կա, ես այն չեմ թափի։ Անմիջապես կբացենք եւ մեր նյութից մեկ սրվակ կավելացնենք արտուկի մեջ։ Սա լավ միջոց է հատկապես թեյնիկների համար, քանի որ թեյնիկները նույնպես շատ արագ են աղակալվում, շատ հեշտությամբ մաքրում է, ուղղակի հարկավոր է լցնել թեյնիկի մեջ եւ միացնել թեյնիկը, որ եռա։ Մի փոքր կտրելուց հետո ավելացնում ենք արտուկի մեջ։ Արտուկը կմիացնենք եւ կթողնենք, որպեսզի լավ տաքանա։ Միացնեմ տաքանա եւ ցույց տամ
գործողությունը ինչպես ենք մաքրել։ Ջուրը վերջանալուց հետո հարկավոր է լցնել կրկին սովորական ջուր եւ գործողությունը կրկնել, պարզաջրել, այսպես ասած, մաքրել ամբողջովին արտուկը։ Եթե ամբողջովին չմաքրեք, արտուկ անելու ժամանակ այդ շագանակագույն ջուրը կլցվի ձեր արտուկաճորերի վրա եւ այն ավելի ոչ թե ձեզ օգուտ կտա, այլ կվնասի։ Դրա համար չենք ալարում ամբողջովին այդ գործողությունը անում ենք եւ այդ ընթացքում չենք մոռանում բաց թողնել պատուհանը, քանի որ տհաճ հոտ է գալիս, հարկավոր է բաց թողնել պատուհանը։ Այս գործողությունը ես անում եմ միշտ դրսում, բայց քանի որ նկարահանելու եմ, այսօր տանն եմ անելու, բաց կթողնեմ պատուհանը։ Դուք նույնպես, եթե տանն եք անում, եթե սեփական տանն եք ապրում, կարող եք դրսում անել կամ պատշգամբում, որպեսզի այդ գոլորշին, տհաճ գոլորշին չլցվի տանը։ Դե ինչ, անցնենք գործի, միացնեմ արտուկը լավ տաքանա եւ սկսենք աշխատել։ Միացնում ենք արտուկը ամենաբարձր ջերմաստիճանի տակ, որպեսզի գործողությունը սկսվի արագ կատարվել եւ թողնում ենք լավ տաքանա։ Մոռացա նաև նշեմ, որ հարթուկի սեղանը չվնասելու եւ չկեղտոտելու համար հարկավոր է վերցնել սովորական հին կտոր, հին շոր եւ վերցնել պոլիէթիլեն, փռել հարթուկի սեղանի վրա, որպեսզի այն չվնասվի։ Երկար ժամանակ չմաքրելու ընթացքում, երբ սկսվում է աղակալվել, անգամ անցքերն են աղակալվում եւ գոլորշին դուրս չի գալիս եւ լավ հարթուկ չի անում։ Այդ իսկ պատճառով հարկավոր է մաքրել ամբողջովին։ Միջի ջուրը ամբողջովին վերջացավ, չգիտեմ լավ երևում է թե ոչ, տեսեք, շագանակագույն գույնի ջուր է կաթվում, ամբողջովին շորը կեղտոտվել է, դա մաքրում է, դուրս է գալիս, հարկավոր է լցնել մաքուր ջուր եւ կրկին ամբողջովին սեղմել գոլորշու կոճակը, որպեսզի ամբողջովին ջուրը վերջանա, գոլորշիանա։ Մեկ բաժակ ջուրը բավական է, չգիտեմ լավ երևում է թե ոչ, ակնհայտ երևում է, որ ամբողջովին մեջը մաքրվել է, այլևս սպիտակ փառ չկա, սա եւս կսեղմենք կգոլորշիանա, կվերջանա ջուրը, կմաքրվի, այդ ընթացքում կմաքրենք նաեւ արտուկի տակը։ Տաք վիճակում արտուկը միացրած, քսում ենք եւ մաքրում ենք շորի կտորով։ Ամբողջովին մաքրելուց հետո տեսեք ինչպես է դուրս գալիս կեղտը, ինչպես է մաքրվում։ Մի քանի անգամ քսելուց մաքրելուց հետո կմաքրենք նաև անցքերը փոքրիկ չոփիկի օգնությամբ, ականջի չոփիկների օգնությամբ գեղեցիկ կմաքրենք։
տեսեք, երբ սեղմում ենք կոճակը, անմիջապես անցքերից դուրս է գալիս կեղտը։ Մաքրում ենք այնքան, մինչև կեղտ դուրս չգա անցքերից։ Եթե մեկ բաժակ ջուրը լցնում եք, գոլորշիացնում եք եւ տեսնում եք, որ կրկին այդ դեղին շագանակագույն ջուրը գալիս է, եւս մեկ բաժակ ավելացրեք եւ կրկին գոլորշիացրեք այնքան, մինչեւ ամբողջովին մաքրվի։ Ամբողջովին մաքրվելուց հետո անջատում ենք, տեսեք, չգիտեմ, երևում է թե ոչ, ամբողջովին իր դեղին ջուրը թափվել է, դեղին ժանգի նման ջուրը դուրս է տվել կտորի վրա։ Հիմա վերջնական մաքրման, արտաքին մաքրման համար ես վերցրել եմ 1 թեյիկ թալ սոդա եւ մի փոքր ջրով բացել եմ։ 1 թեյիկ թալ սոդան կքսենք բամբակի վրա եւ կքսենք արտուկի վրա։ Կքսենք, թողնենք 5-ից 10 րոպե կմնա, այնուհետև կմաքրենք։ Հինգ րոպե թողնելուց հետո այն կմաքրենք խոնավ ջրով։ Իհարկե չեք մոռանում, որ անջատած վիճակում լինի արտուկը։ Միացրած վիճակում թաց շորով ձեռք չտաք։ Կմաքրենք, եւս մեկ անգամ կմիացնենք, մեջի ջուրը կգոլորշիացնենք եւ վերջ, արդեն արտուկը մաքուր կլինի։ Ահա թանկագիններս արտուկի վերջնական տեսքը ամբողջովին մաքրվել է։ Տեսեք որքան լավ է մաքրվել, մեջը նույնպես ամբողջովին մաքրվեց, այլևս շագանակագույն կեղտաջուր չի գալիս, նշանակում է արդեն մաքուր է։ Այնքան արեք, մինչև ամբողջովին մաքրվի։ Դուք նույնպես այս տարբերակով մաքրեք ձեր արտուկը։ Ամբողջովին նոր տեսք ունի, շատ լավն է։ Անցնեմ գործի եւ սկսեմ իմ արտուկը։ Սիրելիներս, գրեք դուք ինչպես եք մաքրում, քանի որ ինձ համար շատ հետաքրքիր է ձեր կարծիքը։ Նույնպես գրեք ձեզ դուր եկավ այս տարբերակը թե ոչ։ Այսօր էլ այսքանը, սիրելիներս։ Ցտեսություն, մինչ նոր